Աղքան լիստը սկսելը, ցանկանում եմ մեր հարգանքի տուրքը մատուցենք Սումգայիթի ոչրագործության զոհերի հիշատակին։ 31 տարի առաջ բռնությունների ալիք սկսվեց հայերի դեմ Սումգայիթում, որին հաջորդեցին Բաքվի, Կիրովաբադի և բազմաթիվ այլ հայաշատ բնակավայրերում ջարդեր։ Սումգայիթում ջարդերը այն օրինակներից են, երբ էթնիկ եվրասիական հողի վրա թիրախավորվել են մեր հայրենակիցները, նման դեպքերը եզակի չեն եղել մեր պատմության մեջ, և ես կարծում եմ պատմությունից մենք մեր դասերը սերտել ենք։ Պետք է խնդրեմ մեկ րոպե լռությամբ հարգենք զոհերի հիշատակը։ Շնորհակալություն։